աշուն եւ ուշ աշուն։ Մենք շատ ենք սիրում քեզ, եւ քեզ համար գեղեցիկ բանաստեղծություններ ուզում արտասանել։ Լսի դրանք, սիրուն։ Աշունը աշուն, ոսկե հեր աշուն, չգնախ նազանքով հանդարտ պայելով, տերևն էր թափվում դեղնած անտառում, սա իրավ ուրորիկ մեզանից հեռանում, աչներով ուրում սարի ծնամբում։ Մեր այգում մայիս նորից դարձել մի ջերմ ու մի մամուտ նկարիչ։ Արդեն իջնում է երբեմն սարին, ցուրտ քամին արդեն ուրակ է մտնում, բայց համարում եք մի տերև ծարին, արդեն դրա մեջ նա ի՞նչ է գտնում։ Երևի գիտե, որ կգտնի մի օր մամուր կդառնա մի մամրած քարից եւ ուզում է որ թեկուզ մի օրով իրենով աշնան ջանքը երկարի։ Աշնան ծաղիկները դալուկ ու տխուր դաղդաջում է քեզ դաշտերում թափուր։ Ու՞ կարա։ Ձեր աչքերի մեջ ծածկում սատկում ու շածալ երած է կտքու սրտում։ Շտապ կշած է հաղում բթաբել, կթարսնի չապրած աշնան ծաղիկներ։ Սան արեն վրան ձյան մի քո ննջում է կարծես սաղքի անգողնում, անդան արվի բեկ-բեկում ուշով, ծոցի մեջ պահել ու բաց չի թող։
հոգ կապույտը վերնացը։ Շուրջ իչակ մշուշ ճան, հի կամին պարետ ու դաշտենի փոշոտ կարական ձեր նամեց։ Ասում է աշուրջ երկում է բնիկյունը աշնան, երեկ ապիս վեր, ձեզ է վերը, հոգ է վեր, նոր է վերը, հրտո բատրդում է
սրյալ, փշեր, ոսնի, կնճիճ, փիղ, սապակ, ուպտ, կատար, ակաղաղ, եղջուր, եղջերու։ Հիմա բարեկապացություններ կազմենք։ Կազմենք։ Ավրես և վերջինը սապատ։ Ուղտի սապատ, ճիշտ է։ Ինչ եք կարծում, ճիշտ պատասխանեց այս խումբը։ Այս խումբը կարմիր ու սպիտակը խառնեցինք, ստացանք վարդագույն։ Վարդագույն։ Հիմա թող մյուսներ ընկերները ներկայացնեն։ Կարմիրը խառնենք, ստանանք նարնջագույն։ Եվ վերջինը սևն ու սպիտակը խառնեցինք, ստացանք մոխրագույն։ Լավ, ոգևոր ենք այս խմբիներում։ Հիմա հաջորդ խումբը։ Երբ մաղի ձյուն։ Նապաստա։ Նապաստա։
հարուստ երկերով, նոր երկերով, գեղեցիկ պարով, գեղեցիկ բանաստեղծություններով, ես տարբերություն չեմ կարող ունենալ։ Երեք մենք բոլորի 10 գնահատենք երկարատեսակ։ Մեր հետ մեր ուրախությունը իսկսեցիք այս մեկ դասաժամի ընթացքում։ Բոլորս միասին ասենք շնորհակալություն։